Namokosia and Armenia, please get ready. Lea Horne, Galise Pastoren. Երրորդ մոտեցմանը ամեն դեպքում ուժերի սահմաններում չէ Շորնի եւ նա ավարտում է ելույթները Եվրոպայի այս առաջնությունը 121 կիլոգրամ եւ կգա Էմմա Պողոսյանը Էմմա Պողոսյան Արմենիա սեկոնդ ատեմ բարձրացնելու դեպքում երկամարտում կբարձրանա երրորդ տեղ այսպիսի պայքար է ծավալվել Էմմա նավակված ինչպես ինչպես առաջին մոտեցման ժամանակ Եվ վերևում Էմմա, վերևում Էմմա Պահել, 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 պահել Էմմա ապրես Ապրես այսպես են կռիվ տալիս Սանրացողի հետ Այսպես են անողոք պայքարում Սանրացողի հետ Հաշված է քաշը Երկամարտի 217 կիլոգրամ արդյունք ունի Էմմա Պողոսյանն այս պահին։ Նիկոլ Ռումանովիչ Իսրայել, պլիզ գետ ռեդի։ Ծառայողի քաշը 121 կիլոգրամ, մոտեցման է հրավիրում Նիկի Լովիկը լիդերանում։ Գիտեք, այս պահին վատագույն արդյունքը կարող է Էմմա Պողոսյանի համար դառնալ 5-րդը, բայց պատկերացրեք այս տարիքում։ 5-րդը Եվրոպայի առաջնությունում ինչ մեծ նվաճում է։ Նիկոլ Ռուբանովիչը 2 կիլոգրամանոց քայլ է անում, նա այսպես չի հասնի Տաթև Հակոբյանին և կավարտի ելույթները, նա մեզ մրցակից չէ։ Դանիելա Իվանովան կարող է փորձել ազդել Հակոբյանին, երկուսն էլ երկուական մոտեցում ունեն և Հակոբյանը գերազանցում է այս պահին 6 կիլոգրամով։ Իսկ Մարի Ֆեգը սպասում է, ինչպես բոլորն ավարտեն ելույթները։ Շատ մեծ դժվարությամբ կանգնեց և ոչ ստացվեց Նիկոլ Ռուբանովիչը ձախողում է երրորդ մոտեցում այնպես ինչպես փոքուն վարժության ժամանակ և Տաթև Հակոբյան Հայաստան 122 կիլոգրամ է ծանրաձողի քաշը 122-ս է պատվիրել նաև Նիկի Լովիկը 123 Դանիելա Իվանովան, 125-ից սկսելու է Մարի Ֆեգը։ Էմմա Պողոսյանի երրորդ մոտեցման համար դեռ պատվեր չկա։ Կարևոր է այս մոտեցումը անչափ կարևոր է ապահովագրելու համար։ Կանգնիր, ապրես։ Եվ հրել, ապրես,
Norից չկնաղ է Տաթև Հակոբյանը, դարձյալ չկնաղ է Տաթև Հակոբյանը, վերստին չկնաղ է Տաթև Հակոբյանը. 226 կիլոգրամ երկամարտի արդյունք ունի Տաթև Հակոբյանն այս պահին եւ 7 կիլոգրամով գերազանցում է Նիկոլ Ռուբանովիչին այս պահին։ Նա է երկրորդը, երրորդ տեղում Էմա Պողոսյանն այս պահին 9 կիլոգրամ է պարտվում, Դանիելա Իվանովան երկու մոտեցում ունի, հիմա հասկանանք Նիկի Լոուիկն է գալիս, եթե բարձրացնում է, նա շրջանցում է Էմմա Պողոսյանին։ Ոչ, ոչ, Լովիկը եւս ավարտում է ելույթները, պայքարի մեջ մնաց 4-րդ։ Տաթև Հակոբյան, Էմմա Պողոսյան, մեկական մոտեցում, երկու մոտեցում Դանիելա Իվանովային եւ Ֆեգին երեք մոտեցում։ Տաթև Հակոբյան, Armenia, please get ready. Ցանադովի քաշը 123 կիլոգրամ։ Մոտեցման էր Լավիկում Դանիելա Իվանովա, Լատվիա, երկրորդ մոտեցում։ Դանիելա Իվանովա, եթե բարձրացրեց շրջանցի Էմմա Պողոսյանի, երրորդ տեղից Էմմա Պողոսյանին կարող է իջեցնել Իվանովան ու Ֆեգը, Ֆեգը մեկ մոտեցմամբ, իսկ Իվանովան ևս մեկ մոտեցմամբ, բայց հասնել կլինի նրան։ 124 պատվիրեց Պողոսյանը երրորդ մոտեցման համար։ Պահեց, հրեց և պահեց գլխավերևում ծանրածով ու իմա երկամարտում Դանիելա Իվանովան բարձրանում է երրորդ տեղ։ Էմմա Պողոսյան, Հայաստան, 124 կիլոգրամ։ Եթե բարձրացնում է, նա բարձրանում է երկրորդ տեղ։ Եվ պատկերացրեք, եթե բարձրացնում է հիմա Էմմա Պողոսյանը, կարող է Պողոսյանը դառնալ մեդալակիր։ Կարող է Պողոսյանը դառնալ մեդալակիր, եթե բարձրացնի հիմա։ Չին երկու մոտեցումները աջողեց, 3 կիլոգրամանոց կայել Էմմա։ Շատ կարևոր է, անչափ կարևոր է սա։ Ամբողջ Հայազգը հիմա քեզ հետ է, 20 վայրկյան Էմմա։ Կանգնիշ, ոչ, ոչ, ափսոս, ափսոս, նա արել էր արդեն առավելագույնը և ավարտում է ելույթները Էմմա Պողոսյանը երկամարտի 217 կիլոգրամ արդյունքով և արժանանում երկրպագուների ծափահարություններին այս պահին երկամարտում 4-րդ է, բայց քիչնի ամենայն հավանականությամբ 5-րդ տեղ, երբ Մարի Ֆեգը մոտենավ ծանրածովին։ Տաթև Հակոբյանը երրորդ մոտեցման համար պատվիրել է 126 կիլոգրամ։ There is a change. 125 kilograms on the bar. Դանիելա Իվանովա պատվիրեց և հիմա փորձում է շրջանցել Նիկոլ Ռուբանովիչին։ Միայն այսպես նա կարողանա պատվո արտակին կանգնել, 130 դարձրեց Մարի Ֆեգը առաջին մոտեցման համար պատվերը։ Հասկացեք, թե ու մետ ենք մրցում հիմա։ Այուր 40 է ստանդարտ ռեկորդը այս վարժության
Դատե Հակոբյան Հայաստան 126 126 դարձրեց Դանիելա Իվանովան պատվերը իրականում զարմանալի է 125-ով կարող էր գալ եւ բարձրանալ երկրորդ տեղ 126-ով ոչինչ չի փոխի երկրորդ տեղից ավելին չի կարող հավակնել եթե ցանկանում ես գիտեմ եթե բարձրացրես Դատեվը անիմաստ է շատ ավելին պատվիրել այստեղ կարծում եմ հեռատես չգտնվեցին Իվանովայի մարզիչները Ֆլաներ բայց կանգնեց իսկ երկրորդ հատվածը չի կարողանում ոչ Հավարտում է Դատև Հակոբյանը ելույթները երկամարտի 226 կիլոգրամ արդյունքով եւ նա Եվրոպայի փող չեմպիոնն է ամենայն հավանականությամբ։ Մարի Ֆեգը 130 է պատվիրել, իսկ միգուցե իջեցնի։ Այդքան վստահ է միջնահավորությունների վրա։ 126-ին է գալիս Դանիելա Իվանովան բարձրացրեց երկամարտի 222 կիլոգրամ արդյունք կունենա։ Եթե չբարձրացրեց, կարող է նույնիսկ պատվո հարթակին չկանգնել։ Ոչ։ Կարողանում է, այո, կարողանում է, տեսեք ինչպես է կռիվ տալիս Դանիելա Իվանովան եւ հաշվում են մրցավարները քաշը եւ ցանկանում է ասել դե հիմա ասեք տեսնեմ ինչու չմոտենալ 124-ին կամ 125-ին ապահովագրելու համար։ Ամեն դեպքում բրավո այստեղ Դանիելա Իվանովան առնվազն բրոնզե մեդալակիր է դառնում եւ բոլորն ավարտել են ելույթները ինչպես փոքուն վարժությունում այնպես էլ այստեղ ու սկսում է Մարի Ֆեգը Զարաձովի քաշը 130 կիլոգրամ։ Չի իջեցնում Ֆեգը նույնիսկ։ Կարող է 127 իջեցնել, բայց չի անում այդ քայլը, այդքան վստահ է միջնահավորությունների վրա։ Եթե բարձրացնում է Դատև Հակոբյանին շրջանցում է 17 կիլոգրամ մեկ մոտեցմամբ Գնաց Եվ ձեր էկրաններին Եվրոպայի չեմպիոնը։ Հաշված է քաշը Մարի Ֆեգը երկամարտի 243 կիլոգրամ արդյունք ունի այս պայծրությամբ։ Շնորհավորում եմ բոլորիս Դատև Հակոբյանը Եվրոպայի չեմպիոնը մենք այսօր երկրորդ չեմպիոնն ունենք։ Անդրանիկ Կարապետյան համարտկանց 89 կիլոգրամ քաշեն կարգում նվաճեց Եվրոպայի փոխ չեմպիոնի կոչում իմ այլ Դատև Հակոբյանը կանանց 76 կիլոգրամ քաշեն կարգում մա հասկանանք գալու է երկրորդ-երրորդ մոտեցումներին Մարի Ֆեգը թե ոչ կարծես թե գալու է